Հանրայաբանական գծով խախտումներ դեռ չեն նկատվել մինչև հիմա։ Կաթիգինը ինքս սահմանել է ամառ ձմեր 140 դրամ բազիսային յուղանյութան։ Արցախում կաթի վերամշակման առաջատար ընկերությունը Արցախ կաթն է։ 18 թվին հունվարի կեսերին մենք սկսելու ենք նոր արտադրությունը Արցախ լակ կոչվով։ Երկու պրոբիոտիկ մանրենների համակեցությամբ ստեղծված մերան է ամենօրյա օգտագործման մեջ։ Իսկ սովորական մածունից ենց ասեմ, տարբերվում է նրանով, որ մածունը օգտակար է, բայց մածունի մեջ չկան այն մանրենները, որը լինելու է Արցախ լակտի մեջ։